դուք լսում եք երաժշտություն, իսկ հնչյունային ձևավորողը այն համադրում է հաղորդավարի ձայնին, մշակում ու վերջնական տեսք տալիս։ Այնինչ այսօր ռադիոյում անում ենք ամեն օր, նախորդ դարի 50-ականներին առաջին անգամ հայկական ռադիոյի երաժշտական խմբագրությունում արեց Արամ Սաթունցը։ Հայ կոմպոզիտորին ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործչին հին ու ներկա ռադիոականները հնչյունային ձևավորման նախահայր են համարում։ Հենց նա էր, որ անգույն ձայնն ավելի գունավորեց։ Այս զանգվածների համար մայստրո Սաթյանը իհարկե նախ եւ առաջ երաժիշտ է, ինչպես պարոն Շիրինյանն ասաց իր ելույթում, բայց վստահեցնում եմ, որ այն ինչով նա այս շենքում էր զբաղվում, պակաս ծարակշիռ եւ պակաս կարեւոր չէր, քան բուն երաժշտություն գրելը։ Մայստրո Սաթյանը, եթե կուզեք, մի ամբողջ ռադիոյական մասնագիտության հիմնադիր է, հիմա դրան sound design-ն անվանում եւ իմ համար շատ կարեւոր է, որ բոլոր մարդիկ, ովքեր զբաղվում են զայնով, երբեք ու երբեք չմոռանան, թե ով է եղել առաջինը, որ քիչ է տիրապետել թվային գործիքների ունենալ մի փոքր լսողություն։ Ուզում եմ, որ մարդիկ հիշեն, որ իրենց մասնագիտության հիմնադիրը լրջագույն կոմպոզիտոր է եղել։ Հանրային ռադիոյի նվիրյալների ճեմուղում բացվում է կոմպոզիտոր Արամ Սաթունցի հուշակարը։ Բազմաթիվ ֆիլմերի, երաժշտությունների, զինվորական քայլերքերի հեղինակը նաև ուսուցիչ էր։ Թատերական ինստիտուտում ապագա ռեժիսորներին երաժշտական ձևավորման նրբություններ ներ սովորեցնում։ Մի ժպիտով մտնում է ռադիո, որ Սաթունցը մտնում է ռադիո, բոլորը արդեն ինչ որ շատ նենց հուզումնալի պահեր էր։ Կանանց միշտ կոմպլիմենտներ էր անում, ինձ համար օրինակ էր, մաքրության օրինակ, վերին աստիճանի, ամեն ինչում, հարաբերությունների մեջ, ինքը չէր հանդուրժում վատը։ Ճեմուղում մյուս կողմում կոմպոզիտոր երգահան Հայաստանի ժողովրդական արտիստ Արթուր Գրիգորյանի հուշակարն է, հայկական որակյալ երաժշտության բարեկամ, մեծ ուսուցիչ, մայեստրո, այսպես են բնորոշում երաժշտին։ Գրիգորիչի երգերում հայրենիքի հանդեպ անսպառ սերն է, կյանքն ու կռիվը։ Ուժդ լինեմ ես քո, ցավը տանեմ, փուշը տանեմ վերքերից ու բուժեմ, ձվով աշխարհում չգտա քեզ նման։ Երևանում ծնված Ստեփանակերտում մեծացած երգահանի կյանքում Արցախը գերակայություն էր։ Արցախյան առաջին պատերազմի օրերին իր ներկայությամբ ու երգերով մարտիկների կողքին էր, այդպես էր նաև 2020-ին ու դրանից հետո։ Արթուր Գրիգորյանի երգերը հնչել են Հայաստանի եւ Արցախի բեմերում, հայկական կինոյում, հեռուստատեսության եւ ռադիոյի ամենահայտնի հաղորդումներում, ամենանշանակալից օրերին, ամենահանդիսավոր առիթներով, ուրախ եւ տխուր պահերին, եւ համոզված եմ, որ Արթուր Գրիգորյանի շնորհիվ մեր սերունդը ունեցավ նաև իր երգերը։ Արթուր Գրիգորյանի երաժշտությունը կապրի այնքան, որքան մենք լսենք, սիրահարվենք, երազենք, տխրենք, ուրախանանք նրա մեղեդիների, հնչյունների ներքո։ Շատ լսեք պապայի երգերը, շնորհակալ եմ։ Ռադիոտան դիմաց Երևանի աստղային պուրակում ավելի քան 90 հուշակար պատմում է ռադիոյի ու հեռուստատեսության ոլորտ բացառիկ ներդրումներ բերած ու բեկումնային փոփոխություններ կատարած մարդկանց մասին։ Այսուհետ նրանց կողքին են նաև հնչյուններ ձևավորողն ու հնչյուններ ստեղծողը։ Աննա Հարությունյան, Էդվարդ Ասատրյան, Ռադիո Լուր։